Ադրբեջանցի ներսյունեկում նոր ցուցանակ են դրել։ Գորիս Կապան ավտոճանապարհի Դավիթ-բեկ Շորնուխ հատվածում, բացի ճանապարհային ոստիկանության կետից, ադրբեջանցիները նաև դուք ժամանել եք Ադրբեջանի Հանրապետություն գրությամբ ցուցանակ են տեղադրել։ Այսօր ԿՏՄ-ի թղթակցի փոխանցումը ադրբեջանցիների կողմից իրանական բեռները կանգնեցնելու և ստուգելու արդյունքում Գորիս Կապան ավտոճանապարհին ողջորդվա ընթացքում կուտակումներ են եղել։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Սյունիքի մարզում տեղակայված ադրբեջանցի ոստիկանները ստուգում են իրանական բեռներն ու գումար պահանջում վարորդներից։ Այս մասին գրում էր այսօր ԵՄ-ը։